Ելակետ կետեմը շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը, և այսօր անդրադարձել են Klaik Armenia-ն հայկական արտադրության բարձրորակ կահույքին։ Klaik Armenia-ն բարձրորակ կահույք արտադրող հայկական ընկերություն է։ Այն պատրաստում է հյուրասենյակի, ճաշասենյակի, ննջասենյակի կահույք, բազմոցներ, բազկաթոռներ, մահճակալներ, սեղաներ, աթոռներ, մանկական կահույք, ինչպես նաև աշխատանքային կահույք, գրասեղաններ և այլն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։